Սա ընդամենը սկիզբն է։ Ամեն ինչ դեռ առջևում է։ Ես ուղղակի տրանզիտի մեջ եմ։ Օր 3, որ գնում եմ այս հիասքանչ BMW-ով դեպի Եվրոպա, բայց ստեղից հետո, այս կետից հետո իմ համար լրիվ անծանոթ աշխարհ է, այն խաղերի պես, որ ասես քշում ես, գնում ես, քարտեզը կամացից բացում է, իմ մոտ լրիվ այդ վիճակն է, էլի։ Շենքը տարօրինակ։ Լավ որ Վրաստանի սահմանն եմ անցնում դեպի Թուրքիա, այն արդեն երևում է դրոշը։ 23 ԼՎ 223 Թուրքիայի սահմանին։ Սահման բան շատ կարևոր է, լավ անցանք, բայց հələ այս գեղեցկությունը մի հատ տեսեք, հələ ստե նայեք։ Էս ինչ տեսարաններ է։ Կնում ես ճամփորդության ամենադժվար կտորը, դա Բաթումից Սամսուն, Սամսունից Իստանբուլ։ Երկու մասով, այսօր ու վաղը։ Планеты, в которой делят мосты. Այ, մայրամուտային դնջացում հələ։ Ճամփորդության առաջին 1000 կիլոմետրը անցած է։ Բան չմնաց։ Չեմ մարսել այն միտքը, որ ես ընդամենը 2 օր առաջ Ծովագյուղում ջուր էի առնում ու հիմա Ծովագյուղից 1200 կիլոմետր հեռու Թուրքիայի Սամսուն քաղաքում ավտոս կանգնած է Velvet պարկինգում, որ տանեն կանգնեցնեն պարկինգ։ Ու առջևում դեռ 15000 կիլոմետր կա։